Նորմալ է, որ ուսուցիչը աշակերտի սխալի վրա ծիծաղում է դասի ժամանակ։ Ոչ, նորմալ չէ, քանի որ դա կարող է խաթարել երեխայի վստահությունը։ Փոխարենը պետք է ոգեշնչել սխալներից սովորելու։ Նորմալ է, որ ուսուցիչը ցույց է տալիս աշակերտի սխալները բարձրաձայն հայտարարելով բոլորի առաջ։ Ոչ, նորմալ չէ, քանի որ պետք է պահպանել երեխայի արժանապատվությունը։ Կարելի է անհատական զրույց ունենալ։ Նորմալ է, որ ուսուցիչը հորդորում է ծնողին նվեր բերել իր համար։ Ոչ, նորմալ չէ, քանի որ ուսուցչի եւ ծնողի փոխհարաբերությունները պետք է լինեն բարեվարքության եւ կոռուպցիայի կանխարգելման սկզբունքով։ Նորմալ է, որ ուսուցիչը բղավում է դասարանում կարգուկանոն պահելու համար։ Ոչ, նորմալ չէ։ Ուսուցիչը պետք է պահպանելով էմոցիոնալ կայունություն առաջացնի հարգանքի մթնոլորտ, ոչ թե վախի։ Նորմալ է, որ ուսուցիչը աշակերտին դիմում է կեղծանունով կամ մականունով։ Ոչ, նորմալ չէ, քանի որ դա կարող է խախտել երեխայի անհատականությունը եւ արժանապատվությունը։ Նորմալ է, որ ուսուցիչը համացանցում հրապարակում է աշակերտների նկարները առանց ծնողի համաձայնության։ Ոչ, նորմալ չէ, քանի որ դա անձնական տվյալների պաշտպանության խախտում է։ Նորմալ է, որ ուսուցիչը իր քաղաքական համոզմունքներն արտահայտում է դասի ժամանակ։ Ոչ, նորմալ չէ, քանի որ ուսուցիչը պետք է լինի չեզոք եւ ապահովի բազմակարծություն։ Նորմալ է, որ ուսուցիչը որոշ աշակերտների առանձնացնում է մյուսներից ավելի շատ ուշադրություն դարձնելով։ Ոչ, նորմալ չէ, քանի որ ուսուցիչը պետք է հավասար վերաբերվի բոլոր աշակերտներին։ Վարքականոնները չեն սահմանափակում, դրանք ոգեշնչում են։